նախորդ սերիաներում։ Մեկ լացել է, թեթևացնում է հոգին, բայց հաճախ լացելը թուլության նշան է։ Քույրներ քրոջը այդ կարգի կնախանձի։ Այդ նախանձ չի։ Ուղղակի մենք էլ մեզ ճիշտ չպահեցինք։ Ես ստեղ արքու վաճառքով չեմ զբաղվում։ Էն էլ ընկերուհուս։ Դու սխալ հասկացար ինձ։ Փոխանցեք պարոն Սմբատին, որ օֆիսում մեծ խնդիրներ կան, ու եթե շարունակի չգալ աշխատանքի դուրս կմնա գործից։ Էրիկանա։ Էրիկա, Տեղդ ասա։ տեղս։ Ասա որտեղ եմ։ Ես պիտի տեսնեմ քեզ։ Ես հիմա Գրի հասցան, գրի թող գա։ Ո՞վ է կողքդ։ Էդգարը։ Բարձր։ Կներես չստացվեց։ Դե որ չասեիր ում հետ ես կստացվեր։ Հա, բայց որ ասեի կգար կտեսներ որ դու ստեղ ես ու կթողեր կգնար։ Ես չեմ ուզում իմ ընկերուն կորցնել։ Հա, բայց ինչի համար ես ընկերուդ կորցնում, հա։ Դու չես հասկանում, մենք լավ բան ենք ուզում իր համար անենք։ Մենք իր մտքերը կշեղենք, ինքն էլ շուտ կվերականգնվի։ Օգնում ենք շուտ վերականգնվի, թե օգնում եմ որ քեզ հետ հանդիպի։ Դրանք շատ տարբեր բաներ են։ Հասկանում ես, եթե մենք օգնենք Էրիկային, որ Էրիկան անցյալը մոռանա, ներկան կնկատի արդեն։ Ես գնամ, հա։ Հա, սենց։ Ես Էրիկայի հետ պիտի խոսեմ։ Հասկացա քեզ։ Պաստորեն քեզնից օգնություն չակնկալում։ Ժամանակը ցույց կտա։ Պաստորեն սկսում ենք երկրորդ փուլը։ Էրիկա։ Կարող է նորից կողքդ անցանկալի մարդիկ կան։ Չէ, մենակ եմ։ Նոր նստեցի մեքենան։ Գալիս եմ ձեր տուն։ Մի արի։ Չես ուզում ձեր տուն գամ։ Չէ։ Տենց, հա։ Նեղացել ես ինձանից։ Չէ, գժված եմ։ Ինչ ես ինձ ծախում։ Ինչ ես դու անընդհատ ինձ ծախում։ Ինչ ես խոսում, արդեն նեղացնում ես ինձ։ Այդ դու ես ինձ նեղացնում։ Հերիք չգնացինք հասանք այդ գործարան, մի հատ էլ ինձ թողեցիր մեքենայի մեջ փակված ու գնացիր։ Բա դու ընկերուհի ես։ Նախ թողեցի, որ Ավոյի հետ շփվես։ Որ ինչ, ինչի համար։ Ախր ես քեզ ինչքան բացատրեմ, որ ես ու Ավոն իրար հետ երբեք չենք կարող լինել։ Երբեք։ Ձեր շենքի դիմաց եմ։ Իջի խոսենք։ Եկա։ Ապրես տղա ջան, ապրես։ Ես քեզնով ապարտանում եմ։ Բայց դու լավ կանես տուն գնաս։ Մամադ արդեն 5 անգամ զանգեց, տանը հյուրեր կան։ Հա գիտեմ, պապ, բայց այս պայմանագիրներ նայեմ ու միասին գնանք։ Կամ էլ ուզում ես դու գնա, ես կգամ։ Սպասեմ քեզ, որ մնաս չես գա։ Ախր պապ, այնքան բան կանելու ես գործարանի հետ կապված։ Ավո ջան, այս գործարանում արդեն ամեն ինչ արված դրված է։ Պապ, այս գործարան արդեն 10 տարի կա։ Ուղղակի ես ճիշտ ժամանակին ու ճիշտ տեղում եմ հանդիպել։ Մարդիկ էլ շուկայում լավ անուն ունեն ու ապրանքն էլ լավ սպառվում է։ Պատրաստի բիզնեսը։ Բա ո՞նց է եղել, որ վաճառել եմ։ Հին տերերը մի քանի բիզնես ունեն, պապ։ Պարզ է։ Միշտ հայրերն են երեխաների համար ինչ-որ բան անում, փորձում են ինչ-որ բան ստեղծել։ Այսօր դու լրիվ հակառակն ես անում։ Դու ես ինձ համար ինչ-որ բան անում, գործարան ես առնում։ Դա ինձ ինչ-որ տեղ տխրեցնում է, բայց սիրտս հպարտությամբ ալեցնում։ Պապ, բա ես ում շնորհիվ եմ դրան հասել։ Դու ես ինձ մեծացրել, ուսման տվել, մարդ դարձրել։ Այսօր այդ ամեն ինչը վերածվել է գործարանի։ Այս ամեն ինչը քո աշխատասիրության արդյունքն է։ Առողջ ու այլ ես։ Շնորհակալ եմ տղա ջան։ Ես իրոք երջանիկ մարդ եմ։ Մենք էլ պապ ջան։ Մեր բախտը բերացնողների հարցում։ Գնացինք Ավո ջան, իրոք անհարմար է։ Լավ, դե գնացինք։ Ինչ ասեմ։ Ես քեզ վերջին անգամ եմ զգուշացնում։ Սրանից հետո ոչ Ավոյի, ոչ Էդգարի ու ոչ էլ ուրիշ մեկի հետ ինձ հանկարծ չփորձես կապել։ Ինձ ոչ ոք պետք չի նարին։ Ոչ ոք։
Հասկացա։ Իբր ինչի այսօր գնացինք Ավոյից գործարան։ Դրան էլ արի տվեցի ուրիշ բան մտածելու։ Ավոն ուրիշ բան չի մտածել, հա։ Ինքը շատ հասկացող տղա է։ Դու որ լինեիր Ավոյի փոխարեն ինչ կմտածեիր։ Գործարան ենք տեսել ու վրա ենք տվել։ Շատ սխալ ես մտածում։ Ոչ եւ եւս մեկ անգամ ոչ։ Եթե դու վրա տվողներից լինեիր, հիմա վաղուց էիր նրա վզով ընկել։ Ինքը հաստատ այդ կարծիքը չունի քո մասին։ Ու Ավոն մարդկանց շատ լավ է ճանաչում։ Մենք ընկերություն չենք անում։ Դրա համար եկավ, քեզ անկողնուց վերցրեց ու իրար հետ գնացիք։ Բա ինչի Էդգարը տենց բան չի անում։ Մնում էր մենակ Էդգարը գար իմ հետևից։ Որ հիշում եմ, դու ոնց ինձ թողեցիր այդ մեքենայի մեջ ու հանգիստ խղճով գնացիր։ Բա որ Ավոյի տնեցիները ինձ տեսնեին, ճանաչեին։ Քեզ ոչ մեկ էլ չի ճանաչել։ Հանգիստ եղի։ Ու ես չգիտեմ, թե Ավոն հիմա ինչ է մտածում։ Փաստորեն քեզ Ավոյի կարծիքը հետաքրքիր է։ Բացարձակ։ Դե ես էլ եմ ասում, եթե հետաքրքիր չի, ինչի ես մտածում, թե Ավոն ինչ կարծիք ունի։ Արի փակենք էլի թեման։ Փակենք։ Գալիս ես վերև։ Չէ, այսօր գնամ։ Համ էլ առևտուր ունեմ անելու։ Վաղը պիտի օֆիս գնանք, կգամ քո հետևից։ Մի արի ես կգամ։ Նեղացած ես դեռ։ Չէ, գիժես։ Ուղղակի Վահեն առավոտ իջնելու է այդ կողմ ինձ կիչեցնի։ Լավ, այդ ուրիշ բան։ Դե գնացի։ Դե հաջողություն։ Մի հատ սիրուն նյութ մտածի։ Լավ, Համ էլ մեր կողմից նվեր կլինի։ կմտածեմ։ Ասա, Ուշ կգաս։ էլի սկսեցիր հիմար հարցերդ։ Երբ որ գործերս վերջացնեմ, այդ ժամանակ է կգամ։ Բայց դու ոնց որ դուրսն ես։ Արա ինչ կապ ունի որտեղ եմ ես։ Դու ինձ մի սպասի, քնի, ես մարդ պետք է տենամ։ Մի շաբաթա երեսդ չեմ տեսել։ Լավ էլ մի ներվայնացրե, ժամանակ չունեմ, չեմ կարել խոսեմ։ Չեմ անում, արա։ Ալո։ Գիտեմ, որ սխալ եմ զանգել։ Պարզապես ուզում եմ իմանալ ո՞նց է ոտքդ։ Էրիկա, Լավ է։ ցավում, հա։ Չէ։ Ինչ ես անում։ Արդեն ուզում էի պարկել։ Հուսով եմ վաղը գիշերանոցով չեմ հայտնվի քաղաքի կենտրոնում։ Բայց վատ միտք չգիտես։ Չէ։ Ինչ կասես, եթե միտեղ գնանք։ Ուր։ Այս անգամ տեղը դու որոշի։ Փաստորեն իմ հերթն է քեզ գրկած տանելու։ Ես հեչ դեմ չէի լինի։ Քեզ գրկելու համար կռան է պետք։ Ուզում ես ասես, ես տես չաղ եմ։ Դե չաղ չես, արջուկ ես։ Արջուկ։ Մի տեսակ ես թմբլիկ երեսով, փափուկ թաթիկներով, այդպես բարակ ձայնով տղա զգացի։ Գոնե արջ ասեիր։ Էլի համաձայն կլինեի։ Դե հա, իրականում ուզում էի ասել արջ, բայց չասեցի, որ քեզ չնեղացնեմ։ Լավ, ասում ես վաղը երբ ենք հանդիպելու։ Իսկ ինչ պարտադիր է, որ վաղը հանդիպենք։ Պարտադիր է։ Դե եթե պարտադիր է, ուրեմն հենց վաղը գա կհասկանանք։ Դա անորոշ պատասխան է։ Իսկ ես
Անորոշություն չեմ սիրում։ Ամեն ինչ պիտի հստակ լինի։ Կլինի ես քեզ նամակ ուղարկեմ։ Շատ լավ։ Հիմա քնում եմ։ Առավոտ աչքս բացեմ, նամակը տեսնեմ։ Լավ, Բարի գիշեր։ բարի գիշեր։ Avo ջան, Բարի լույս։ բարի լույս տղես։ Ոնց ես։ Ես լավ եմ, բայց դու ինչպես միշտ աշխատում ես։ Ամենքան բանը հավաքվել գլխից չես պատկերացնի։ Գործեր, դու էլ հերդ էլ։ Բայց տղա ջան, այդ գործերը չեն փախնի։ Դու քեզ լավ նայի։ Լսի, հո քեզ խանգարող մի բան չկա, ցավեր բան, հո չունես։ Ես արդեն մոռացել եմ, որ վիրահատվել եմ մամ։ Դու էլ մոռացի։ Մեռնում ջոնիդ, ինչ լավ անցավ գնաց այդ փորձանքը։ Ամեն։ Avo լսի, Ասում եմ։ հաց եմ դնում, չասես չէ։ Այ, մամ, չեմ ուզում, ես դուրս եմ գալու։ Հա, արդեն այդպես գծագրած պատասխանը։ Դուրս ես գալիս լավ ես անում։ Առանց հաց ուտելու ոչ միտեղ չես գնալու։ Սրանից հետո ես եմ որոշում։ Հարց չկա։ Սուշն էլ դրել նստել ա։ Ահո, Ջան, նշիկը այնքան տպավորված էր երեք։ Լավ է։ Ոգևորված, հա։ Բաղջիկները ինչքան լավիկն էին։ Մանր, փխրուն, սիրուն են, փուճուրը։ ուջուրը։ Հա, մաշոկա աչքը քեզանից չէր կտրում։ Լսի, Ջան, տիկին վարդ։ Մաշոկը երեկվա երեխեն է։ երեխայա կմեծանա, ահո ջան, մենք հոսենց չենք ծնվել։ Իմ բավականս չբացես, խնդրում եմ։ Հականց չեմ բացում, ահո ջան։ Ուզում եմ ես գործիցը մի քիչ կտրվեց, շփվենք, զրուցենք, չի կարելի։ Հետո Ֆելիքս sense ընտանիքը շատ լավն է, 1000 տարի իրար ճանաչում ենք։ Նուշիկն է լավ մարդ է։ Գործ եմ անում, չէ՞։ Գործ եմ անում։ Միախր դու երբ ես ամուսնանալու։ Երբ որ ժամանակը գա։ Այդ ժամանակը արդեն եկել է, ասեմ ավելին, եկել անցել գնացել է։ Գնացի։ Գնացիր։ Բարի ճանապարհ։ Ես ով եմ, որ դու ինձ լսես։ Բարի լույս։ Բարի լույս։ Ես ուշանում եմ դուրս եմ գալիս։ Իսկ խոսել ես մամայի հետ։ Հա, խոսել եմ, գիշերը խոսել եմ ու քնել եմ։ Ես էլ եմ հետը խոսել գիշերը։ Ինչա լինելու։ Ինչի համար։ Դե Սմբատը կիմանա։ Ես շատ եմ վախենում։ Վախենում եմ իրենից, վախենում եմ կնոջից, վախենում եմ քրոջ ընտանիքից։ Արձագանքը սարսափելի է լինելու, չգիտեմ։ Նախ մամադ Սմբատին ասել է, որ երեխան չկա, որ ինքը երեխուց ազատվել է։ Ինչից ես դու վախենում։ Մոգ, ախր մենք մոտ ենք ապրում։ Մեր տունն ու իրենց տունը երկու կանգառի տարբերություն է։ Լավ, հիմա չասեց, բայց 2 ամսից կերևա չէ հղիությունը։ Կամ հետո մի օր կտեսնի, չէ ինչքան պիտի թաքցնի։ Մինչև ժամանակը գա, մի բան կմտածենք։ Համել մենք կարանք տունը ծախենք, տեղափոխվենք ուրիշ տեղ։ Այդ ժամանակ ոնց է գտնելու մեզ։ Մոգ, ես ինչ ես ասում։ Լավ, ես ուշանում եմ, վահեմ որ գա, մի լավ խոսի հա իրա վրա։ Ինչի։ Ժամը քանիսն է, դեռ տուն չի եկել այդ երեխան։ Ես չգիտեմ իր հետ ինչա լինելու, ոչ ցերեկն է քնում, ոչ գիշերը։ Մի օր կհիվանդանա։ Լավ կխոսեմ։ Գնացի լավ։
Նար, Գուշակի որտեղ եմ։ ու որտեղ ես։ Այս անգամ տանը։ Բայց երեք գնացել էի խանութ ու չիպսելա 3D եմ տեսել։ Դու գիտես, ես իրանց միշտ առնում եմ ու շատ սիրում եմ։ Այդ ավանց չիպսերն էին, չէ՞։ Ես ինչ անեմ։ Էն, որ էդ էլ է խոսում մարդու մասին։ Դու տեսել ես տենց բան, որ մի ապրանքանիշ, որ Հայաստանում պահանջարկ ունի, գինը իջնի։ 250 դրամից դարձել է 150 դրամ։ Մի խոսքով, նյութը գրել ես։ Հա, գրել եմ։ Պիտի կարդամ, որ տեղադրեմ։ Հա, ու հենց այս մասին էլ անպայման կնշես։ Դա էլ նվեր կլինի մեր կողմից Ավետիք Ադամյանին։ Գիտես, այնքան եմ գովալու, վերջում ես սիրահարվեմ Ավոյին։ Ընենց լավ կլիներ։ Ես իմ ընկերուհիներին լավ անցանք։ Լավ դենար սպասի նյութը վերջնական խմբագրեմ, որ տեղադրեմ։ Տեղադրի։ Fresh out of the flour, roasted with salt. Love sunflower seeds. Եթե ձեր բնակարանը, բիզնեսը կամ ձեզ պատկանող այլ հաստատություն դուժել է ջրի արտահոսքի հետևանքով եւ ցանկանում եք ստանալ առավելագույն փոխհատուցում ու ուշադրություն, հենց հիմա զանգահարեք 818 214 88 88 հեռախոսահամարով, վստահեք մեզ եւ մեր ունեցած երկարամյա փորձին։ Հազարավոր քաղաքացիների համար ստացած խոշոր փոխհատուցումը մեր կատարած աշխատանքի ամենամեծ գնահատականն է։ Էս ինչ ա եղել, որ դու այս ժամին արթնացել ես։ Գիշերը չեմ քնել, մամ։ Ինչի՞։ Դե մտածում եմ պապան ու Արամ ձյաձյան լավ ընկերներ են, չէ։ Դու էլ Վարդի հետ ես մոտիկ։ Ավոն էլ տենց բիզնեսներ ունի։ Ինչ վատ կլինի, ես այդ տան հարսը դառնա։ Այդ մենակ քեզանից է կախված։ Ձեզնից էլ։ Արի այսօր մեր տուն հրավիրենք, հա։ Դե պիտի մի բան լինի, որ մի տեղից սկսեմ։ Արի երեկոյան այսօր հրավիրենք մեր տուն։ Չէ, այսօր չի լինի։ Ինչի։ Պապատ կգա կհրավիրենք։ Պետք է առիթ լինի, աղջիկ ջան։ Պապան կարող է ուշ գա։ Երբ որ կգա։ Համել ավոն ընկերուհի չունի, դու մի անհանգստացի։ Լուրջ չունի։ Մենակ թե ինչ։ Մենակ թե ավոն լուրջ տղա է։ Ու իրան լուրջ ու խելացի աղջիկները դուր կգան։ Տենց տղա չկա, որ կարողանա սիրուն աղջկա կողքով անտարբեր անցնի մամա ջան։ Կա, ու շատ կան։ Սիրունը քիչ է։ Դու սուս, հա? Դու ընդհանրապես տենց բաներից չես հասկանում։ Դու ինչքան աղքատ, անտեր, բոմժ ու հիվանդ կատ իրանց մասին ես մենակ մտածում ու նկատում։ Ես քո հետ վիճել չեմ ուզում։ Մամ, սրա խելքին չընկնես հանկարծ ամոթ հա։ Ինչի ամոթ։ Չես ուզում ավոտ փեսետ լինի, քուրիկդ լավ ապրի, թե քեզ այդ խանգարումը։ Նախանձում ես ինձ։ Մաշ, սուս մնա։ Ուզում եմ, որ իմ քուրիկը սիրի ու սիրված լինի։ Այս կյանքում կարևորը սերն է։ Կարևորը թե ով է կողքիդ։ Օրինակ ես Ավոյին հավանում եմ ու ոնց որ թե սկսում եմ սիրել։ Ինձ ով լավ պահեց, ես իրան էլ կսիրեմ։ Իսկ Ավոն ինձ հաստատ լավ կպահի։ Ես գնացի, հա։ Ուր ես գնում։ Մամ, գնում եմ աշխատանք գտնեմ։ Պարապ նստել չեմ սիրում։ Պապատ կգա, մենք այստեղ բիզնես ենք բացելու։ Դու էլ մեր բիզնեսում կաշխատես։ Երբ որ կբացեք, այդ ժամանակ կմտածեմ։ Իսկ հիմա ես գնացի։
Avo, ինչ ես անում ստեղ։ Ինձ SMS-ը պիտի անեիր։ Բայց տենց ենք չէ պայմանավորվել, որ առավոտը պիտի SMS-ը տարտանամ ու տեսնեմ։ Դե հա։ Դե քանի որ SMS-ը չեկավ, ես էլ եկել եմ SMS-ի հետևից։ Բարի Լուիս Avo ջան, առավոտյան ժամը 10-ին արի մեր տուն սուրճ խմելու։ Մի րոպե։ Հաղորդագրություն ստացա, կարդամ էլի շատ կարևոր է։ Բարի Լուիս Avo ջան, առավոտյան ժամը 10-ին արի մեր տուն սուրճ խմելու։ Մեծ սիրով։ Բայց դու Ես քո համարն է, չէ՞։ Ես էլ քո հաղորդագրությունը։ Այնպես որ ես ժամը 10-ին էստեղ եմ։ Իսկ ցանկացած գրավոր բան ապացույց է։ ես քեզնից պիտի զգուշանամ։ Դու վտանգավոր մարդ ես։ Փաստորեն դու քո ուզածին սենց ես հասնում։ Ես միշտ հասնում եմ իմ ուզածին։ Ինչը միշտ։ Ես միշտ իմ ուզածին հասնում եմ։ Միշտ։ Ստեղ գրված է ժամը 10-ին, չէ՞։ Այդ կարգի պունկտուալ ես։ Լավ, 5 րոպեից կգամ։ Դե քանի որ քեզ ուղիղ ժամը 10-ին եմ ասել, 10-ին կգաս։ Կներես Avo ջան, շտապ գործի կանչեցին։ Թող մնա հետո սուրճ կխմենք։ Կներես Avo ջան, շտապ գործի կանչեցին, թող մնա հետո սուրճ կխմենք։ Լավ։ Լավ Էրիկա։ Ուրեմն կգամ օֆիս։ Չմտածես։ Այս տղան պատիժ է։ Բարի լույս մամ ջան։ Բարի լույսի աղջիկ։ Էլի այդ զիբիլը վերցրեցիր ձեռքդ, չէ։ Մամ, բայց իմանամ ամբողջ գիշեր ինչա կատարվել։ Լիդ ասում եմ Նուշիկի աղջիկները ինչ լավն են, չէ։ Նուրբ, համեստ, Էնդիանան մանավանդ շատ լավն է։ Հա, Ձյաննան շատ լավն է, բայց հեչ չի ասի, որ ինքը Մաշոկի քուրն է։ Մամ, հլինայի մեր գործարանի մասին են գրել։ Ինչ են գրել։ Արդեն իսկ 10 տարի շուկայում մեծ պահանջարկ ունեցող չիպսելատրի դե գործարանն ունի նոր սեփականատերեր, ով 3 ծանոթանում էր գործարանի աշխատակիցների, ապրանքների ու գների հետ, այսօր արդեն քաղաքի խանութներում ապրանքի գներն անհամեմատ ցածր էին։ Նոր քաղաքականություն շուկայում գին թելադրելու միտում, թե պարզապես մարդասիրական դրսևորում։ Համենայն դեպս ողջունելի է, երբ փորձում են արտադրանքը հասանելի դարձնել բոլորին։ Դե ինչ հաջողություններ մաղթենք սեփականատերերին ու հուսանք, որ գների իջեցումը շարունակական կլինեն եւ մեր հայրենակիցները հնարավորություն կունենան օգտվելու էժան, որակով եւ համեղ չիպսերից, ձողիկներից եւ արևածաղիկից։ Շատ լավ է։ Տեսնում ես, փաստորեն երեխես ամիսներ շարունակ իզուր չչարչարվեց, լավ բաներ են գրում, գնահատում են։ Հա, ցենց բան չէր եղել, որ լավ բան գրեին, միշտ վատ բաներ են գրում։ Սպասի զանգեմ Ավոյին ասեմ, թող ուրախանա։ Զանգի, ես էլ Արամից զանգեմ։ Բա ուրախանալու բան է։ Նարնե ջան, բարի լույս Ավոնա։ Բարի լույս։ Ճիշտն ասած զարմացա չէի սպասում։ Կարամ մի բան խնդրեմ։ Հա, իհարկե։ Որ շատ խնդրեմ։
Էրիկային կասես մի ժամից օֆիս գա, բայց ես քեզ չեմ զանգել։ Հա, բայց Էրիկան այսպես թե այնպես օֆիս է գնալու։ Երբ։ Մի կես ժամից։ Պարզա։ Լավ։ Ասա պուճուր։ Տեսել ես։ Ինչը։ Մեր գործարանի մասին են գրել։ Ո՞վ է գրել։ Նոր բացված կայք է, բայց արդեն լավ էլ հետևորդներ ունի։ Կուզես լինքը ուղարկեմ նայես։ Ուղարկի։ Սպասի։ Նոր բացված կայք է։ Էրիկա, քո ձեռի գործն է։ Լսի երեկվանից անձնագիրս եմ փնտրում։ Չգիտես որտեղ է։ Ինչի համար ես ուզում։ Պետք է։ Հեսա կբերեմ։ Քոնն էլ։ Իմը ինչի տա պետք։ Պետք է գործի համար։ Ինչ գործ։ Բաժանվում ենք։ Լսի դու լավ չես հասկանում։ Ես քեզ ապահարզան չեմ տալու։ Ես չեմ բաժանվելու քեզնից։ Ախր ինչի տա պետք է այս տեսակ հարաբերությունները։ Արի հանգիստ բաժանվենք։ Ոչ ես քեզ տանջեմ, ոչ դու ինձ։ Ոչ։ Ախր ինչի տա պետք է այս տեսակ հարաբերությունները։ Մեկը դու ինձ ատում ես։ Վայ, հիմա ստացվում է, որ դու իմ մասին ես մտածում։ Դու չես գնալու այդ լրփի մոտ։ Նորից նույն երգն ես երգում։ Եթե ես երջանիկ չեմ, դու էլ չես լինելու։ Դու ամբողջ կյանքս փչացրեցիր։ Իմ երիտասարդությունը, իմ ջահելությունը, իմ առողջությունը անցավ գնաց։ Հիմա դու ուզում ես այս վշտի հետ ինձ մենակ թողնես, ուզում ես նոր կյանք ստեղծես, հա։ Առանց ված զգալու քեզ, հա։ Լսի, մենք ինչ էլ անենք, մեկը ոչինչ չի ստացվելու։ Բայց կարող է ինձնից հեռու, դու կարողանաս քո կյանքը դասավորել վերջապես։ Ինչ բարի ես դու։ Անձնագրերը։ Չի լինելու քո ասածը։ Լսի, քեզ թվում է ես քո չէին են նայելու, հա։ Դե դու փորձի։ Դու երևի մոռացել ես, որ ինչ ունես չունես իմ անունով է։ Տուն, մեքենա, բիզնեսդ, որ Արմանս էր աշխատացնում, ամեն բան։ Դե գնա։ Միայն այս հագուստով տեսնեմ քո լիրփը քեզ կընդունի դատարկ գրպաններով ու քանի օր կպայի քեզ։ Գնա։ Դու ձենդ կտրի։ Մենակ էդ գիտես, ձենդ կտրի։ Ես հո գիտեմ քո խաղերը։ Ոչ մի խաղ չկա։ Արմանս չկա, որ քաշվես ու ամաչես։ Այն լիրպն է երևի մի կողմից է քեզ անհանգստացնում, դրա համար ուզում ես գնաս, էս է իրականությունը։ Լսի։ Արի երբ չսավացնենք։ Խնդրում եմ, արի մարդավարի, ասում մարդկանց պես։ Բաժանենք։ Մեկը դու ինձ չես սիրում։ Ես քեզ ատում եմ։ Ատում եմ ես քեզ։ Ավո։ Հələ հեռախոսիդ նայ։ Տես SMS չես ստացել։ Ստացել եմ։ Անարդար ես խաղում Էրիկա։ Եթե մի բան ասում են, պիտի անեմ։ Դաղալություն մի արա։ Դաղալությունը դու ես անում։ Ինչի էր եկել այսօր առավոտ մեր տուն։ Կամ հիմա մեր օֆիսի դիմաց ինչ ես անում։ Ես քեզ երեք ասել եմ, չէ՞ անպատասխանատվությունը տանել չեմ կարողանում։ Ասել եմ, չէ՞։ Այդ անպատասխանատուն էլ ես եմ։ Չէ, ուղղակի շատ ձևերի մեջ ես։ Ընկերությունը լավ բան է։ Ասում են լավ տղա եմ։ Հələ փորձի։ Հա։ Այդ ճպիտը ինչ է նշանակում։ Հայեր թե չէ։ Դառը թե քաղցր։ Նշանակումը գնացինք։ Ես գործ ունեմ։ Շամ ու կեսից օֆիսում կլինես։
Հա, Նուշիկ ջան։ Բարի լույս Վարդ ջան։ Բարև։ Ասեցի զանգեմ տեսնեմ ինչ ես անում։ Ինչ պետք է անի Վարդը։ Տան գործ։ Կարող է այսօր ազատ ժամ ունենաս գնանք խանութներով։ Հա, խանութներ ես ուզում գնանք։ Իսկ երբ ես ուզում Նուշիկ ջան։ Դե երևի տենց մի ժամից։ Երկար ժամանակա Երևանում չեմ եղել։ Գնանք մոլերով մի քանի բան առնեմ, հետո էլ գնանք զբոսնելու։ Այդ երեկոյան զբոսանքը նույն չեմ խոստանում, բայց խանութներ կգնանք։ Հեսա արագ պատրաստվեմ, հագնվեմ ու դուրս գանք։ Շատ լավ Վարդ ջան։ Դե դու պատրաստվի, ես մի ժամից կգամ։ Լավ։ Պատրաստվի դու էլ ես մեզ հետ գալիս։ Ես կամ ձեր հետ ինչ անեմ։ Ուզում ես տխու հետ ամուսնանաս, չէ՞։ Առաջինը մորը պետքա դուր գաս։ Ու աշխատի քեզ նորմալ պահես։ Հասկացար։ Լավ։